ես առհասարակ մարտի 1-ի հետ կապված կամ հասարակության մեջ մեծ հնչեղություն ստացած գործընթացների հետ կապված գտնում եմ, որ բացարձակապես պետք է գործերը տեղի ունենան հրապարակային և թափանցիկ, որովհետև ամենատարբեր մեկնաբանություններն են փորձում շրջանառել, ամենատարբեր գնահատականներն են փորձում շրջանառել, որ հաճախ տեսնում ենք, որ իրականության հետ քիչ աղերս է տեղի ունենում։ Այո, մարտի 1-ի դեպքերի հետ կապված գտնում ենք ամբողջությամբ գործընթացը պետք է բացահայտվի մեր ժողովրդի, մեր հասարակության համար ընկալելի պետք է լինի այդ թափանցիկության աստիճանը և պետք է լինեն գնահատականներ։ Շատ կարճ կներեք, ես հավելեմ ուղղակի իմ գործընկերոջը, քանի որ այս դեպքում մենք գործ ունենք ձերբակալված անձի հետ, բնականաբար չմոռանանք նաև անկեղծ անմեղության կանխավարկածի մասին, և սպասենք իրականում հետագա զարգացումներին, երբ որ ապացուցված կլինի նրա մեղքը, նոր ավելի այսպես առարկայական գնահատականներ կհնչեցնենք։ Կարծում եմ այդ օրերին բոլորի մոտ այսպես այնքան շոկային ու էմոցիոնալ ֆոն է եղել, որ այսպես տեղի ունեցած իրադարձություններին գնահատականները այսպես բացառապես գայական հարթության մեջ են եղել, և դրանից հետո նոր միայն որոշակի մանրամասներ են հրապարակվել, որոշակի անձանց մեղավորության մեջ այսպես մեղադրանքներ են հնչեցվել, և այս գործընթացը շարունակվում է արդեն տարիներ շարունակ։ Հիմա այս գործընթացը նոր փուլ է մտել, բացահայտումների այսպես նոր ավելի ընդգրկուն փուլ է թևակոխել, և այնուամենայնիվ մենք իսկապես հուսով ենք, որ իր ամբողջ ծավալով մարտի 1-ի հանցագործությունները կբացահայտվեն և մեղավորները կկրեն իրենց պատիժը։